Բարի լույս, ապրիլի 18-ը հուշարձանների և տեսարժան վարերի պահպանության միջազգային օրն է։ Այսօր նա Հայաստանի մշակույթի նախարարությունը կոչ է անում մաքրել հուշարձանները, դրանք ցարակիս տարածքները, մի խոսքով պահպանել մեր մշակութային ժառանգությունը։ Օրենքն այդպիսի համարում է վանք եկեղեցիներից մինչև քարայր կացարաններն ու դամբարանադաշտերը։ Պարզ է կարծել, որ 1 ապրիլի 18-ով հարցը կլուծվի առնվազն միամտություն կլինի, հատկապես որ անընդհատ են ահազանգեր հնչում Հայաստանում և Հայաստանից դուրս մշակութային հայկական արժեքների վտանգված լինելու կամ ոչնչանալու մասին։ Պատմամշակութային ինչ հուշարձաններ կան Հայաստանում և ինչ վիճակում են, ինչպես է պահպանվում Հայաստանից դուրս հուշարձանը և արդյոք բավարար են աշխատանքները դրանց կյանքը երկարացնելու ուղղությամբ։ Ահա այն հարցերի շրջանակը, որ կքննարկենք առաջիկա 1 ժամվա ընթացքում։ Եվ քննարկման համար մեզ այս առավոտ միացել է նաև Հայաստանի Հանրապետության Մշակույթի նախարարության Պատմության և Մշակույթի հուշարձանների պահպանության գործակալության պետ Սերժիկ Առաքելյանը, բարի լույս, պարոն Առաքելյան։ Նախ սկսենք այնտեղից, թե քանի այդպիսի հուշարձան կա Հայաստանի տարածքում։ Նախ թույլ տվեք Հայաստանի Հանրապետության Մշակույթի նախարարության անունի շնորհավորել բոլոր այն երախտավորներին, ովքեր այսօր իրենց լոմաներն են դնում հայկական մշակութային ժառանգության պահպանության գործընթացում։ Մի գործընթաց, որը կարևագույն նշանակություն ունի մեզ համար, որպես այդպիսին, որը ձևավորվել է դարերի ընթացքում։ Իսկ ինչ վերաբերում է հուշարձաններին, թվականակին պետք է ասեմ, որ Հայաստանի Հանրապետության կառավարության համապատասխան որոշումներով հաստատվել է Հայաստանի Հանրապետության մարզերում գտնվող հուշարձանների պետական ցուցակները, և դրանք շուրջ 24,250-ից ավել հուշարձաններ են։ Գործընթացը շարունակվում է, և կարող եմ ասել, որ այս տարի համապատասխան կառավարության որոշումներով մեր պետական ցուցակը կավելանա նաև ևս 365 հուշարձաններով, որոնք արդեն անցել են փորձագիտական հանձնաժողովի նիստով, համասնագետները տվել են իրենց դրական եզրակացությունը և այժմ այդ գործընթացը գտնվում է ընթացքում և փաստաթղթերը ուղարկել են շահագրգիռ կազմակերպությունների մասնագիտական եզրակացությանը։ Դրական եզրակացություն ստանալուց հետո պատրաստվի համապատասխան կառավարության որոշում, կներկայացվի կառավարության որոշման նախագիծը և հավանաբար կհաստատվի։ 24,000-ից ավելի հուշարձաններ, հայտնի է, որ դրանք բոլորը նույն վիճակում չեն, առավել վտանգվածները որոնք են այս պահին և որտեղ են, որ վերականգնման աշխատանքներ են կատարվում, եթե այդպիսիք կատարվում է։ Ես ձեզ պետք է ասեմ, որ յուրաքանչյուր տարի Մշակույթի նախարարության համապատասխան ենթակառուցվածքների կազմակերպությունների միջոցով իրականացվում է մոնիտորինգային ծրագիր։ Այսինքն մի ծրագիր, որի շրջանակներում ճերգրտում են յուրաքանչյուր հուշարձանի պահպանվածության վիճակը։ Դա նոր գործընթաց է, որը սկսվել է մոտ 2 տարի առաջ, 2009-2010 թվականին։ Պետական բյուջեից հաստատմանը հատկացել է որոշակի գումար, և այդ գումարի շրջանակներում իրականացվում են պետական ցուցակում ընդգրկված և առավել վտանգված հուշարձանների մոնիտորինգային ծրագիրը, որի արդյունքում արդեն մշակում է այն հարցադրումները, թե ինչ սկզբունքով կամ ինչ չափով կամ ինչ ծավալով պետք է վերականգնվեն հուշարձանները, այսինքն մինչև հուշարձանների վերականգնումը դիտանցման ընթացքում կանխանշվում են այն հիմնական ուղղությունները, սկզբունքները, որոնցով հուշարձանները պետք է վերականգնվեն։ Եվ պետք է ասել, որ այս գործընթացը շարունակական բնույթ է կրելու, որովհետև իրոք Հայաստանի Հանրապետությունը հարուստինով այդպիսի մշակութային ժառանգությունով ունի բազմաթիվ խնդիրներ, որոնք հրատապ միջամտության կարիք ունեն, բայց ուղղակի օբյեկտիվ պատճառներից ելնելով չեն կարող այդ բոլորին մեկ անգամից անդրադառնալ։ Դրա համար այդ մոնիտորինգային ծրագրի շրջանակներից ընդգրկում են ներվում են առավել վտանգվածները, և առավել վտանգվածները պետք է ասեմ, որ մտել են նաև 2012-2014 թվականի միջնաժամկետ ծախսային ծրագրերով, և հավանաբար նախորդ տարիներին, հաջորդ տարիներին նաև կսկսվեն այդ հուշարձանների վերականգնման գործընթացները։ Բայց ես ուզում եմ այստեղ նշել, որ Մշակույթի նախարարությունը այսօր որդեգրել է մեկ այլ քաղաքականություն, որի հիմնական նպատակն է հուշարձանի վերականգնումից, ուսումնասիրումից, վերականգնումից մինչև նրա օգտագործումը, այսինքն մի ամբողջական գործընթաց, որի ընթացքում հուշարձանը մանրամասնակ ուսումնասիրվի, կվերականգնվի և կնախանշվեն նրա օգտագործման հնարավոր եղանակները, և այդ գործընթացի ընթացքում կարևորագույնը հարցադրումից մեկը այն է լինելու, որ
Այդտեղ պետք է երիտասարդ կադրերը մասնագիտանան։ Շատ լավ, պարոն Արաքելյան, թե որոնք են առավել վտանգված հուշարձանները, մենք այդ մասին կխոսենք եւ արդյոք նա այս պահին բավարար են աշխատանքները դրանք վերականգնելու համար։ Առաջարկում եմ հիմա մի տեսանյութ մեր ամենահին հուշարձաններից մեկի մասին։ Հուշարձան համարվում են նաեւ հնավայրերը։ Էրեբունի քաղաք ամրոցում է եղել գործընկերս, փորձել է շունչը ուրարտական թակավորության տեղափոխել մեր օրեր, խնդրեմ։ Հաճույքով։ Մի քանի քայլ առաջ եւ մի քանի հազարամյակով ետ, այստեղ մի անգամից ժամանակից Երևանի տեսանը փոխարինվում է հին ուրարտական շրջանի Էրեբունի քաղաքամրոցով, որտեղ գտնվում է նաեւ մայրաքաղաքի ծննդյան վկայագիրը։ Ուրու Էրբունի անունը եւ անունը դրեց Էրեբունի։ Տաճարական, պալատական կամ վարչական և տնտեսական։ Հիմա գնանք տաճարական մաս։ Տաճարը բաղկացած է եղել երկու մասից՝ Սյունազար դահլիճից և աշտարակաձև շինություններից։ Տաճարի Սյունազար դահլիճը զարդարված է եղել որմնանկարներում, ճիշտ է, հիմա չկան օրիգինալ որմնանկարները, բայց գտնվել են որոշակի որմնանկարների հատվածներ, որոնց շնորհի կարողացել են վերականգնել որմնանկարների դեկորացիա։ Ահա տեսնում ենք Ուրարտուի գերագույն աստված Խալդիին, որի տաճարում էլ գտնվում ենք հիմա։ Հիմա գնանք դեպի տաճարի աշտարակաձև կառույցների մասը։ Այստեղ պեղումներ են կատարել վերջերս հայ-ամերիկյան արշավախմբի և ինչպես նաև հայ-ֆրանսիական արշավախմբերի կողմերից։ Շատ հետաքրքիր էր ֆրանսիական արշավախմբի, հայ-ֆրանսիական արշավախմբի կողմից իրականացվող պեղումները, որոնք կրելու են այս տարի ևս շարունակական բնույթ։ Այս մասում գտնվեցին սալեր, որոնք խողովակաձև գնում էին դեպի ներքև և միանում էին կլորավուն իր մեջ անցք ունեցող մի քարի, որը հնարավոր է եղել է սանհանգույց։ Գուցե նաև դա այլ նպատակներով է իրականացվել, օրինակ հեղումների, ահա գտնվում ենք պալատական հատվածի մուտքի առջև և պատի ձախ կողմում կա ուրարտական սեպագիր արձանագրություն, որտեղ արգիշտի առաջին թագավորը տեղեկացնում է մեզ այս կառույցի շինարարության կառուցման մասին։ Սա էլ կրնկակոխը դուռը բացելու և փակելու համար։ Պալատական հատվածի կառույցներն են, որտեղ բնակվել են Էրեբունի բնակչության բարձր դասին պատկանող մարդիկ։ Ուրարտացիները ունեին տարբեր ծիսապաշտամունքային կառույցների տեսակներ, որոնցից մեկը կոչվում էր Սուսի։ Դա ծիսապաշտամունքային մի տարածք էր իր տաճարով, և այդ տաճարը ուներ աշտարակաձև, հաճախ ուղանկյունաձև կամ եռանկյունաձև մակերես։ Գրեթե բոլոր տաճարները, Սուսի տեսակի բոլոր տաճարները ծոնված են եղել Ուրարտուի գերագույն աստված Խալդիի, բացառությամբ երկու դեպքի։ Այստեղ Էրեբունիում Սուսի տաճարը նվիրված է Իվարշա աստծուն կամ Իուպշա աստծուն։ 2010-ին պեղումները իրականացվեցին նաև Բլրի լանջի հարավային հատվածում, հետազոտական սարքերը ցույց տվեցին։ Հենց այստեղ Բլրի ընդերքում կա մոտ 80 մետր երկարությամբ և 200 մետր լայնությամբ կառույց։ Եթե սարքի կանխորոշածը հայտնաբերվի, այդ իրադարձությունը շրջադարձային կլինի համաշխարհային ուրարտագիտության զարգացման մեջ։ Մանվել Քեշիշյան, Վահե Պողոսյան, Առավոտը Շանթում։ Պարոն Արաքելյան, Էրեբունին, ասենք այսպես, քիչ թե շատ պահպանվող հնավայրերից է, հուշարձաններից է, ցանկ կա համաձայն որի մոտ 3000 հուշարձան Հայաստանում խիստ վտանգված է, որքանով իրական է այս ցանկը։ Իրոք Էրեբունին մեր մշակույթի համակարգում, մշակույթային համակարգում ունի բացառիկ տեղ, և դա բոլորս գիտակցում ենք, և դա է հիմնական նախապայմաններից մեկը, կարևոր գրավականներից մեկը, որ ասենք մշակույթի նախարարությունը նախորդ տարիներին ևս բավականին լուրջ ուշադրություն է ցուցաբերել Էրեբունու նկատմամբ, և այնտեղ հրատապ աշխատանքների կարգով իրականացնել է որմնանկարների ամրակայման և տեղափոխման աշխատանքները։ Բացի դրանից պետք է ասեմ, որ
բավականին լուրջ գումար ներդրվեց նաև հուշարձանի պարսպապատերի ամրակայման վերականգնման աշխատանքների նկատմամբ վրա, եւ այդ աշխատանքները շարունակական բնույթ են կրելու, եւ հուսով եմ, որ այս տարի ևս այդ ամրոցի վրա, ամրոցի առանձին հատվածների ամրակայման վերականգնման վրա կդրվի որոշակի գումար։ Իսկ ինչ վերաբերում է որմնանկարներին, ես պետք է ասեմ, որ այսօր մշակույթի նախարարությունը հանդես է եկել նաև նոր նախաձեռնությամբ, որմնանկարների դիտանցման ծրագիր է իրականացվելու, այսինքն առաջին անգամ Հայաստանի Հանրապետության կողմից գումար կտրամադրի, կառավարության կողմից գումար կտրամադրի, որը կուսումնասիրի Հայաստանի Հանրապետությունում պահպանված գոյություն ունեցող որմնանկարները, այսինքն մենք ունենանք մի ամփոփ տեղեկատվական բազա, որի հիման վրա կիրականացվում են նաև որմնանկարների վերականգնման ամրակայման աշխատանքները, մի աշխատանք, որը իրականացվում էր դեպքից դեպք, պատե, այսինքն խիստ անհրաժեշտությունից ելնելով։ Իսկ այսօր դա կլինի լուրջ պետական քաղաքականություն, որը հուշարձանների վերականգնման նման միջոցներ կդրամադրվին նաև որմնանկարների վերականգնման ամրակայման համար։ Իսկ ինչ վերաբերում է ձեր ասած թվականակին, որ Հայաստանի Հանրապետությունում շուրջ 3000 հուշարձան կա վտանգված, ես պետք է ասեմ իմ խոսքի սկզբում, որ մեր կառույցները մանրամասն մեզ ներկայացնում են տեղեկատվություն, թե հուշարձանները ինչպիսի պահպանվածության առումով ինչպիսի վիճակում են գտնվում։ Այդ թիվը կարող է մի քիչ ավելնել, մի քիչ պակաս, կարևորը այստեղ թվականակը չի, կարևորը այստեղ մտահոգությունը եւ սկզբունքը, որ այսինքն մենք բարբերաբար ուսումնասիրենք մեր հուշարձանների պահպանվածության վիճակը եւ իրականացնում ենք այդ մոնիտորինգային ծրագիրը, որի ավելի կհստակեցնի, թե յուրաքանչյուր հուշարձան ինչպիսի ինչ պահպանվածության առումով ինչ վիճակում է գտնվում։ Բայց պարոն Արաքելյան, գոյություն ունի հուշարձանների վերականգնման կենտրոն, նախորդ տարի կենտրոնի տնորենը հարցազրույցներից մեկի ժամանակ ասել էր, որ իրենք ունեն ընդամենը 27 աշխատակից, եւ այդ 27 աշխատակցով պարզապես ֆիզիկապես չեն կարողանա բոլոր հուշարձանները այցելել, ուսումնասիրել եւ հասկանալ ինչպես պետք է վերականգնել։ Ինչ վերաբերում է կենտրոնի տնօրենի տրված հարցազրույցին, ոչինչ չեմ կարող ավելացնել կամ պակասնել, ես ուղղակի կարող եմ ասել, որ իրոք Հայաստանի Հանրապետությունում այսօր հուշարձանների պահպանության վերականգնման համար անհրաժեշտություն կա մասնագիտական կադրերի պատրաստման, քարգոց վարպետներից սկսված մինչև ամենա, ոնց ասեմ, այն աշխատանքը, որ անհրաժեշտ կլինի հուշարձանում իրականացնելու։ Այսօր մենք ունենք կադրերի պատրաստման խնդիր, եւ եթե դուք տեղյակ եք, վերջերս Իտալիայի դեսպանատան եւ մշակույթի նախարարության միջև կնքվեց համագործակցության պայմանագիր, որի շրջանակներում իրականացվելու էին մշակութային ժառանգության առանձին դրսևումների վերականգնման ամրակայման աշխատանքները, եւ այդ ծրագրի շրջանակներում հավանաբար ոչ ոք չէր, կիրականացին նաեւ մասնագիտական երիտասարդ մասնագետների պատրաստման դասընթացներ, եւ այդ դասընթացներով բնականաբար 27 կամ 30-40 մասնագետներով բնականաբար այդ ծավալը շատ լավ ՅՈՒՆԵՍԿՕ-ն հաղպատը սանահինը ներառել է համաշխարհային մշակութային ժառանգության այդ ցանկում, բայց թե հաղպատից, թե սանահինից անընդհատ հազանգեր են հնչում, որ հատկապես երբ դրսում անձրևը, անձրևը ձյունը քայքայում են շենքը, հիմա էլ դրսում անձրևը, առաջարկում եմ այս պահին հետևել եղանակի տեսությանը, թե ինչ է այսօր մեզ սպասվում այս իմաստով, այնուհետև կանդրադառնանք նորից անձրևից եւ ձնից տուժող սանահինին եւ մյուս վանքերին։ Շնորհակալություն, թե ինչպես են պահպանվում հայկական հուշարձանները դրսում, նաև Թուրքիայում, մենք դեռ այսօրվա ընթացքում կխոսենք, շարունակենք զրույցը Սերժիկ Արաքելյանի հետ, պատմության մշակույթի հուշարձանների պահպանության գործակալության պետնեննա, բաց մնաց հարցը, եթե պահպանության խնդիր ունեն օրինակ հաղպատն ու սանահինը, որոնք ՅՈՒՆԵՍԿՕ-ն համաշխարհային պատմության ժառանգության ցանկում է ներառել, ապա ինչպես են պահպանվում կամ փորձում պահպանվել մյուսները։ Ես ձեր հարցին պատասխանեմ, կուզենայի մեկ ձևակերպմամբ ասել օրենքի անդրույթը, որը նշանաբանը հետևյալն է. Հուշարձանները Հայաստանի Հանրապետության Մշակույթի նախարարությունը իրականացնում է պետական սեփականություն համարվող չօգտագործվող հուշարձանների պահպանությունը, մյուս հուշարձանների պահպանությունը իրականացնում են սեփականատերները, տնօրինողները, օգտագործողները։ Բայց դա չի նշանակում, որ մշակույթի նախարարությունը որոշակի ուշադրություն կամ ուշադրություն չի դարձնում այդ հուշարձանների նկատմամբ, այլ ընդհակառակը փորձում են նաև հնարավորինս օգտակար լինել այդ հուշարձանների վերականգնման նախագծման աշխատանքներին, պետական միջոցներից որոշակի գումարներ են ներդրվում։
Ես ձեզ կարող եմ օրինակ բերել սանայինի հետ կապած, որ արդեն մշակույթի նախարարությունը ստացել է գերմանական մասնագետների առաջարկ այն մասին, որ նրանք պատրաստվում են առաջարկել են իրենց ծառայությունները սանահինի վանքի տեխնիկական վիճակի ուսումնասիրման այդ աշխատանքներ իրականացնելը, եւ մշակույթի նախարարությունը փոխադարձ այդ համաձայնությամբ տվել իր համաձայնությունը եւ աշխատանքները կիրականացվեն։ Բացի այդ, սանահինի վանական համալիրում նախատեսվող վերականգնման աշխատանքների նախագծման համար դրամը այս տարի դրվել է որոշակի գումար, եւ այդ աշխատանքների իրականացնելուց հետո բնականաբար միջոցներ կհայթայթվեն եւ կդրամադրվեն սանահանի վանական համալիրի վերականգնման համար։ Եվ կարճ խնդրում եմ, պարոն Առաքելյան, ասացիք, որ այլ սեփականատերեր կան այս դեպքում, ովքեր են սեփականատերը, եւ արդյոք կան օրենքներ, որոնցով սահմանվում են պատժամիջոցներ, չափեր, արդյոք գնահատված են այդ հուշարձանները։ Դրամային առումով ոչ, բայց վարչական իրավախախտումների մասին օրենքով կա որոշակի ձևակերպներ, որով սեփականատերը կամ չգիտեմ, եթե վնաս է պատճառում հուշարձանին, ապա նրանք ենթարկվում են վարչական տուժի։ Միայն վարչական դուժը։ Այո, վարչական դուժը դա արդեն որոշում է դատական կարգով։ Շնորհակալություն այս առավոտ մեզ միանալու եւ խնդիրը քննարկելու համար։ Շնորհակալություն հրավերքի համար։ Մշակութային արժեքներ հայերը թողել են բոլոր այն ճանապարհներին, ուր պատմականորեն ոտք են դրել։ Աշխարի որ ծայրում լինես, եթե ոչ վանական համալիր կամ եկեղեցի, հայկական խաչքար կգտնես։ Առանձին խնդիր է Հայաստանից դուրս հայկական արժեքների պահպանությունը, առավել հրատապ, երբ Հայաստանից դուրս այնպիսի երկրներում է, որտեղ ամեն կերպ փորձում են ջնջել հայերի հետքը։ Խոսքը հատկապես հարևան երկրների մասին է։ Այս տեսանյութում հավաքել ենք հենց այդ երկրներում վանդալիզմի մի քանի դրսևորումներ, սրանք մի քանի կոնկրետ օրինակներ են, բայց այդպիսիք շատ կան։ Հոց են ուտում։ Դիվաբույնը թերակղզի է Վանալճի հարավային ափին։ Այն աղթամարից 5-6 կիլոմետր է հեռու։ Այստեղ դեռ 6 ամիս առաջ վանք կար, հիմա դժվար է ասել։ Գուցե ասածը սարկածային գրականություն հիշեցնի, բայց այս մարդիկ իսկապես գանձ որոնողներ են։ Ահա նրանց աշխատանքային գործիքները։ Դիվաբույնի եկեղեցու հիմքերն օդի մեջ են, որել են այնքան, որ հենց կառույցի ներսում վիհ է գոյացել։ Եվս մեկ ձմեռ ու վանքն էլ չի դիմանա։ Քարը քարին եթե անգամ մնա, հաստատ ոչ շենքի տեսքով։ Իսկ սա 14-րդ դարի հայկական եկեղեցի էր Արևմտյան Հայաստանի տարածքում։ Մեկն այն մի քանի հազարից, որ անարգել թալանվել ու թալանվում են, ոչնչացվել եւ ոչնչացվում են։ Անին մեկ չէ, 1001 եկեղեցիների քաղաք են կոչել ժամանակին։ Թուրքիայի իշխանությունները հիմա խոսում են այն մասին, որ դրանցից մեկը մայր տաճարը նորոգելու են։ Բայց թե Անիի մայր տաճարը, թե Կարսի Սուրբ Առաքելոց վանքը, որ հիմա մսկիթ է հայտարարված, հայտնվում են օրինակ զովացուցի ճմպելիքների գովազդային վահանակներին։ Թուրքիայում աղթամարի Սուրբ Խաչն են նորոգել, հանդիսավորության բացել ու պատարակ թույլատրել տարին մեկ օրով։ Իսկ ահա Նարեկա վանքից միևնույն ժամանակ ոչինչ չեն թողել, թեև էլի հազարամյա էր։ Մշո Սուրբ Տան Սուրբ Կարապետ համալիրի տարածքում այսօր քրդաբնակ գյուղ է։ Հայկական եկեղեցաշինության ավանդույթներն ամեն, նաև այս կերպ մոռացնելու փորձեր մասնագետները Վրաստանում էլ տեսնում են։ Սա Թբիլիսիի Մուղնի Սուրբ Գևորգ եկեղեցու տարածքն է, գրեթե 3 տարի առաջ հայտարարվեց, որ այն մաքրվում է, որ վերականգնվի եկեղեցին։ Այդ ընթացքում չգիտես որտեղից վրացերեն տապանաքարեր հայտնվեցին ու ով ասաց, թե հայկականը եկեղեցին վրացիները սկսեցին հայտարարել։ Եվ սա այն դեպքում, երբ հենց վրացի պատմիչներն են գրել, թե ովքեր են այն կառուցել և ում համար։ Կամակատար Սուրբ Աստվածածին եկեղեցին կառուցվել է 1356 թվականին։ Մուղնու Սուրբ Գևորգ անունը ստացել է շատ ավելի ուշ 18-րդ դարում, երբ նախկին եկեղեցու հիմքի վրա կառուցվեց նորը։ Կառուցողներն էլ Արագածոտնի Մուղնի գյուղի բնակիչներն են եղել, որ Հերակլ թագավորի իրականացրած բռնի արտագաղթի արդյունքում հայտնվել են Թբիլիսիում։ Տարբեր դարաշրջաններում Վրաստանում 650 հայկական եկեղեցի է կառուցվել։ Դրանցից 350-ը ոչ առաջին թարմությամբ, բայց կանգուն են եղել մինչև 1980-ական թվականները։ Հիմա քանիսը դժվար է ասել։ Երևման Սուրբ Խաչը Վրաստանից առայժմ վերջինը հազանգն է։ Ախլցխայում գտնվող Երևման Սուրբ Խաչի հայկական խաչքարերով գերեզմանոցի տարածքը հիմա ցանկապատված է։ Դարձյալ նորոգումներ են վրացիներն անում։ Մասնագետները միանգամից մեջբերում են տխուր փորձն ու միայն 2 դար առաջ հայ առաքելականից հայ կաթոլիկ եկեղեցուն անցած Երևման Սուրբ Խաչի նորոգումից ամենավատը սպասում։ Երբ եկեղեցու նորոգումը սկսվեց, հայ առաքելական եկեղեցին հայտարարեց, որ իրավատեր չէ։ Երևման Սուրբ Խաչը հայ կաթոլիկներինն է։ Հայ
Հայերի խաչքարեր ստեղծելու արվեստը ՅՈՒՆԵՍԿՕ-ն ընդգրկել է ոչ նյութական ժառանգության ցանկում։ Նախիջևան, Ջուղա։ Ադրբեջանի տարածքում գտնված միջնադարյան Հայաշատ այս քաղաքից, որն ըստ պատմական աղբյուրների կառուցել է հայոց Տիգրան Երևանդունի թագավորը, խաչքարերի հետքն անգամ այսօր չկա։ Տեղում հրաձգադաշտ է։ Տարբեր են աղբյուրները, տարբեր խաչքարերի թիվը՝ 6000-ից մինչև 10000, թվագրվող 11-րդ դարից մինչև 17-րդ, որ դրանք եղել են հիմա տարբեր ժամանակներում Ջուղայից դուրս բերված հատուկենտ խաչքարերն են վկայում, եւ ոչ միայն հայ, այլ նաեւ օտար ճանապարհորդների նոթերը։ Միայն իսլամական Իրանում է Հայաստանի անմիջական հարևաններից, որ հայկական եկեղեցին ոչ թե ավիրվում, այլ այնպես է պահպանվում, որ ՅՈՒՆԵՍԿՕ-ն առաջիկայում գուցե մշակութային արժեքների ցանկում նոր անուն ավելացնի։ Սուրբ Թադևոս հայկական եկեղեցին գրանցվել է ՅՈՒՆԵՍԿՕ-ի մշակութային արժեքների ցանկում։ Թադեի վանքը պատմական Հայաստանի հոգևոր կարևորագույն կենտրոններից է եղել։ Հիմա ուխտատեղի է ոչ միայն հայ քրիստոնյա համայնքի, այլ նաև իրանցի մահմեդականների համար։ Իրանի Արտաս գավառի Մաքու քաղաքից 20 կիլոմետր հարավ-արևելք է գտնվում։ Ավանդույթը պատմում է. 66 թվականին Թադևոս առաքյալն է կառուցել հեթանոսական տաճարի տեղում։ Թողարկման այս հատվածում մենք նոր հյուրեր ունենք, մեր հյուրերին ներկայացնեմ Սամվել Կարապետյան, հուշարձանագետ, և Բորիս Գասպարյան, Արենիի արշավախմբի ղեկավար, հնագետ։ Մենք Հայաստանից դուրս գտնվող վանքերի մշակութային ժառանգության մասին դեռ կխոսենք, քիչ առաջ մեր հյուրը տեղում պատասխանատու մարմնի ներկայացուցիչն էր։ Ինչ եք կարծում, իսկապես այսօր Հայաստանում բավարար են աշխատանքները ասելու, որ մի քիչ ավելի քիչ են վտանգված մեր մշակութային արժեքները։ Խնդրեմ։ Բավարար չեմ կարծում, երբևէ կարելի ասել բավարար, թե ոչ, միշտ էլ գործ շատ կա, մանավանդ այն պայմաններում, ինչի մեջ ենք մենք առհասարակ մեր հասարակությունը, սրտացավության պակաս կա, ավելի դրանից է բխում իմ կարծիքով, հասարակության մեջ, որտեղ հուշարձանների պահպանությունը իմ կարծիքով հնարավոր չի իրականացնել, նույնիսկ օր 24 ժամ պահակ նշանակելով, ամեն հուշարձանի մոտ պահակ նշանակելով, որ անշուշտ տնտեսականի են նայում և այսօր դրա հնարություն էլ չկա, բայց միևնույնն է, դա էլ օգուտ չի տա, որովհետև լայն հաշվով, եթե հասարակությունը հասարակության մեջ հարգանք պետք եղած չափով չկա նախների հիշատակի առջև, արդեն վատ հետևանքները անխուսափելի են լինելու։ Ուրեմն, ճիշտ ասած, մենք մեզ համար շատ կարևոր է դա վերևից արվող աշխակոսմետիկ գործեր են, եթե ինչ-որ մի շենք այսօր նույնիսկ շատ քիչ են որակով վերականգնվում, բայց եթե նույնիսկ հաջողի որակով վերականգնել, կոսմետիկ գործեր են, շատ-շատ կարևոր է, որ մենք ունենանք ազգային հասարակություն, աշխատանքը իմ կարծիքով պետք է այս ուղղությամբ տարվի, կրթական համակարգի վրա մեծ ուշադրություն պետք է դարձնել, որպեսի, եթե ոչ այսօր գոնե մեկ սերունդանց մենք ունենանք ազգային հասարակություն։ Պարոն Կարապետյան, այդ գիտակցությունը ձևավորելու, սերմանելու համար ինչ է պետք նախ և առաջ անել, և կան այսօր ձեր դիտարկումներում այնպիսի արժեքներ, որոնք իսկապես խիստ վտանգված են կոնկրետ օրինակներով, որոնք են, որոնք շատ հրատապ է հիմա նորոգել դրանց խնդրով զբաղվել։ Ախր, բնության մեջ բոլոր երևույթները այդ կապված են, հիմա որպեսի մենք լավ նորոգենք, ճիշտ ասած, նախ և առաջ մեր պետական լեզու, մայրենի լեզու հայերենը ուղղակի պիտի դադարենք ոտատակ տալ։ Մենք ամեն քայլափող քաղաքամայր Երևան լինի, թե հանրապետության շրջաններ, ամեն վարկյան ուղղակի ականատեսնենք, մենք դրա մեջ ենք, մենք ամեն վարկյան անարգում ենք մեր մայրենին, ինչպես կարող ենք որակով հուշարձան վերականգնել, կապված են ամեն իրար հետ, ընդհանուր ազգային բարոյալքված վիճակ է, ընկած վիճակ է։ Դրա համար ես նորից եմ ասում, կրթական ոլորտին մանկապարտեզից սկսած, այսինքն եթե կոկորթիլոս գենայի երկերով են մեծանում մեր երեխեքը մանկապարտեզում, վաղը լավ վերականգնում մի սպասեք։ Ինչով մեծացնեն։ Ազգային արժեքներով, միմիայն ազգային արժեքներով, եթե մենք ուզում ենք մեր նախներից ժառանգված հուշարձանները, մշակութային կոթողները կարողանանք շեն պահել,
մենք պիտի դրանց արժանի լինենք։ Մենք այսօր մեր նախնիների հիշատակին արժանի չենք, ճիշտ ասած։ Ազգային արժեքների մեծ մասը դեռ գետնի տակ թաղված է, դրանք պեղման փուլում են, ինչպես են հնավայրերը պահպանվում, ինչ ունենք մենք հնավայրերից այսօր դուրս բերելու եւ ցույց տալու, պարոն Գասպարյան։ Գիտեք, դրանք թաղված են հողի տակ եւ դեռ երկար ժամանակ թաղված կլինեն, այսինքն ես կարծում եմ, որ հարցադրումը այդպես դնել չի կարելի, որտեղ տեսեք մոտավորապես 150 տարի Հայաստանում արդեն պեղումներ են գնում եւ գնահատել թե որքանն է պեղված, որքան է դեռ հողի տակ, այսպես մի քիչ հարիր չի, դա շարունակական գործընթաց է անվերջ։ Եվ այ պարոն Կարապետյանի հետ ես շատ համաձայն եմ իր հարցադրման հետ, հարցը այդպես դնելու, այո, որտեղ իսկապես ես հասկանում եմ, որ դա այսպես համալիր գործընթաց, այսինքն դա կապված է եւ տնտեսական իրավիճակից եւ ֆինանսական ներդրումներից եւ կադրային քաղաքականությունից, այսինքն գիտեք, ոչ միշտ է, որ եթե կա ձերքդ համապատասխան գումար, դու կարող ես ցանկացած ծրագիր իրականացնել, որտեղ կադրային պակաս ունես։ Բայց նաեւ այ օրինակ ես այսպեսի մի օրինակ եմ ցանկանում բերել այն հուշարձանների մոտ, որտեղ ես աշխատում եմ, եւ միշտ աշխատում ենք մեր բանվորները, որոնք աշխատում են մեզ հետ եւ օգնում են մեզ բերել գյուղից ընդգրկել։ Եվ տեսեք, իրենք այսպես քիչ թե շատ մեզ հետ շփվելով արդեն այսպես որոշակի գիտելիքներ են ձեռք բերում հուշարձանի մասին, սկսում են հասկանալ, ասեք, պեղումների նպատակը եւ այլն։ Եվ այ Արենի պարագայում այսօր գյուղում արդեն մարդիկ կամած-կամած, իհարկե ես չեմ կարող ասել այսպես մի վարկյանում ամեն ինչը շատ գեղեցիկ գույներով, բայց սկսում են հասկանալ այդ հնավայրի արժեքը։ Այսինքն արժեքավոր այն գտածոները, որ դուրս են գալիս հնավայրերից, կարող են ինչ որ իմաստով այդ ազգային արժեքի գիտակցությունը, իհարկե, իհարկե, դա ինչ որ այսպես իր դերը խաղա այդ ամեն ինչում, բայց ես էլ եմ ասում, իհարկե այստեղ մի վարկյանում այդ խնդիրը չի լուծվի, բավական երկար ժամանակ է պետք, որպեսզի մարդիկ հասկանան, գիտակցեն, որ ասենք այդ հուշարձանը փչացնելով կամ քանդելով նախ վնաս է հասցնում իր ազգային ակունքներին, մեկ, որովհետև տեսեք, մենք հաճախ ցույց ենք տալիս մեր հարևան երկրում ինչպես են հավիրում մեր հուշարձանները, սիրում ենք այսպես բարձրաձայնել դրա մասին, բայց ասեմ, որ այստեղ էլ կա գանձագողություն եւ այլն, իհարկե, փառք Աստծո, մշակույթի նախարարությունը հնարավորինս, բայց տեսեք, մենք ունենք հսկայական ժառանգություն, ասեք ասում ենք 30,000, 40,000, ես ձեզ համոզված ասում եմ, եթե մենք այսպես տարածք փակելու ճանապարհով գնանք, այդ թիվը կաճի, անընդհատորեն կաճի, եւ ամեն տարի ցուցակներ ներգրավում են նոր հուշարձաններ, միայն պետական միջոցներով, միայն պետական հոգացությամբ եւ միայն գիտական հա մոտեցմամբ այդ ժառանգությունը փրկել հնարավոր չի, առանց հասարակության ընդհանրապես։ Հնագիտական մեր ժառանգությանը դեռ կանդրադառնանք, մասնավորապես վերջին հայտնագործություններին։ Պարոն Կարապետյան, հարևան երկրներում արժեքների պահպանության մասին խոսք գնաց, այս պահին վերջին այսպես ահազանգը, որ եկել է Թուրքիայից, որն է, Վրաստանից որն է, Ադրբեջանում ինչ կա։ Ադրբեջանում ինչ որ տեղեկությունները գալիս են, որպես կանոն թարմ չեն գալիս, այսինքն օրինակ նոր ենք իմացել, որ 2003 թվականի դրությամբ արդեն օրինակ Ղալակագյուղի եկեղեցին պայթեցված էր, բայց նոր ենք իմացել Կրասնոդարից մի Թուրքի վճարել են, որ ղալակեցիները, որ ապրում են Կրասնոդար, կարոտից գնա մեր գյուղը նկարի, վճարել են, գնացել է Թուրքը նկարել, բերել է, եւ բայց նկարն էլ մինչեւ որ կհասներ ինձ, ժամանակ է վերցրել, այսինքն ուղղակի պատահական ձևերով են սրան, եւ կամ ասենք այդ Google ծրագրով, որ նայում ենք, ասենք երբեմն տեսնում ենք նոր տարածքներ որակի տակ են, եւ հետարկությամբ միանգամից այդ որակի տակ հայտնված հատվածը սկսում ենք նայել, ասենք 2010-ի լուսանկար է, եւ ահա տեսնում ենք, ասենք այն հուշարձանները, որ գիտենք թե ասենք որտեղ էին գտնվում, հատկապես այդ վայրերն ենք ավելի նայում, եւ ըստ վերների բացակայությունը հուշում է, որ շենքերը ասենք չկան, քանդված են, այդ ձևով օրինակ լուրը ունեինք անշուշտ արդեն ապրակունիսի Սուրբ Կարապետ վանքի, բայց 2010 թվականի լուսանկարով դա ճշտվեց, որ հիմնահատակ քերել, մաքրել են, ամբողջ վանական համալիրի գոյություն չունի, եւ կամ Նախճեվան քաղաքին կից Ալիապատ գյուղի գմբեթավոր 17-րդ դար եկեղեցին, որ նույնպես հարթավասար, եւ կամ հենց Նախճեվան քաղաքի եկեղեցին, եւ կամ Բաքվի գերեզմանոցից օրինակ լրատվություն եղավ, բայց օրինակ լուր
գոնե ինձ տեղեկություն չէր հասել, որ երկու եկեղեցիներից հինը, Սուրբ Աստվածածինը, 18-րդ դարի վերջին կառուցված, նույնպես հիմնահատակ ավերված է։ Բոլորին վերջերս դա էլ ճշտվեց։ Այսինքն, որպես կանոն Ադրբեջանից ավելի ուշացած են գալիս տեղեկությունները, եւ դրանք մի փոքր մասն են ըստ ամենայնի այն սոսկալի իրականության, որ տեղի է ունեցել։ Տարբեր պատահական ձևերով ուշացումով ուղակի տեղեկանում ենք։ Ինչ վերաբերում է Վրաստանին, վերջինը, ինչպես դուք եք նշեցիք, շատ ճիշտ Ախալցխայի Երևան Սուրբ Խաչ եկեղեցին է, միայն ավելացնեմ, որ բացի որ տարածքը ցանկապատել են, հին եկեղեցու տեղում եւ փոխարեն բոլորովին նոր շենք են կառուցել։ Արդեն կառուցել են, համարյա ավարտին են հասցնում։ Այսինքն բոլորովին նոր, բայց կարճ ժամանակ էր անցել։ Անցյալ տարվանից էին դա սկսել եւ հիմա արդեն գրեթե ավարտին են հասցրել։ Ես հույսով եմ, որ մինչև 1 ամիս առիթ ունենամ անձամբ տեղում լինել եւ առիթ կլինի թարմ։ Եվ սա մի հետարքիր դրվագ է նրանով, որ որմերի մեջ ագուցված արձանագիր խաչքարերը գործող եկեղեցուն են փոխանցել, ասել են, դե սրանցով դուք հետարքրված եք, վերցեք պահեք ձեր եկեղեցու մեջ։ Այսինքն եզակի դեպք է, որպես կանոն բոլոր յուրացված եկեղեցիները հիմնահատակ հայկական բոլոր նշաններով հանդերձ անետացրել, ոչացրել են, իսկ այս դեպքում նվեր են արել մեզ եկեղեցու պատերի մեջի արձանագիր քարերը։ Այո։ Բարի կամքի դրսևորումների մասին ճակերտավոր, գուցե առանց ճակերտների դեռ այդ մասին կխոսենք Թուրքիայում, բայց եղանակի տեսությունից հետո առաջարկում եմ հետևել, թե այսօր ինչ է մեզ սպասվում։ Թուրքիայում նորոգեցին Ախթամարը, հայտարարվում է, որ Անիում էլ նորոգման աշխատանքներ են սկսվելու, մայր տաճարի մասին է խոսքը, արդյոք սրանք այն աշխատանքներն են, որոնք կօգնեն փրկել հայկական հուշարձանները ոչնչացումից հարևան երկրում, պարոն Կարապետյան։ Առաջինը կներեք, Թուրքիայում Ախթամար չեն նորոգել, Ախթամարը նորոգել են Արևմտյան Հայաստանում։ Եթե խոսքը Ստամբուլի, Անկարայի մասին է, կարող ենք Թուրքիա գործածել։ Մեր հայրենիքը երբևէ Թուրքիա չի եղել եւ այսօր էլ Արևմտյան Հայաստանն է։ Ախթամարը վերականգնեցին ոչ դիտակցելով Ախթամարի արժեքը, այլ տեղի տալով Ախթամարի ճանաչումը համաշխարհային է։ Եվ քան որ ուզում են Եվրոպային մոտենալ, մի ժեստեր, մի քայլեր բեմադրություններ ըստ էության Եվրոպայի համար։ Ինչ վերաբերում է Անիին, Անիի շենքերը արդեն 90-ականների վերջերից պարիսպները մասնավորապես զինանշանը նորոգության անվան տակ այլափոխելով, խաչը անհայտացնելով, պարիսպներն են նորոգել, ոչ հայ ճարտարապետության ավանդական միդիս շարվածքի ձևով, այլ այսինքն շարվածքը պահել են, բայց քարերը քարհանքում կտրած պարզ ուղանկյուն քարեր են, նրանց պատի, ուրեմն, միջնորմի հատվածը նույնպես ուղանկյուն է, այսինքն բացարձակ չեն հասկացել, այդքան շենքեր կային ավերակ, չեն նկատել, ինչպես են մեր նախները կառուցել, որ կարողանային հարազատորեն վերարտադրել։ Բացարձակ կամայական եւ այդ տեսակ վերականգնումն էլ ըստ էության երկար կյանք չունի, շատ արագ քայքայվի։ Վերականգնում էին Տիգրան Հոնենց եկեղեցին, որ մի վիճակի հասան եւ ամբողջացին, այսինքն ամրակայեցին ըստ էության, մասնակի վերականգնում տեղի ունեցավ եւ բավական տարածքի վրա պեղման աշխատանքներ են կատարել, հայտնաբերվել են բնակելի թաղամասեր, առևտրական համալիրներ, բոլոր դրանք մետր, մինչև 2 մետր բարձրության պատեր են ըստ էության, որ ամրակայել են, այս բաժնով պիտի ասել, որ բավական խնամքով աշխատանք են տարել, ինչ վերաբերում է աշխատանքին, բայց թե ինչ են հայտնաբերել, ամենտեղ ցուցանակներ են տնգել թուրքերենով, անգլերենով, սելջուկյան բնակելի թաղամասեր, այսինքն ներկայացումը կեղծ ձևով է կատարվում, միտում կա օտարելու բուն տիրոջից եւ փորձել ներկայացնել իբր սելջուկյան, աննարին ինչ որ մի ուղի են որթեգրել։ Մենք միայն երկուսի մասին խոսեցինք, բայց մի քանի հազարի են հասնում այն տվյալներով, որ գոնե այսօր շրջանառության մեջ է Արևմտյան Հայաստանում հուշարձանները։ Արևմտյան Հայաստանում քանի հուշարձան կա, հաշվառում չի արված, ոչ մեկ չի կարող նման թիվ ասել,
քանիսն է եղել, կարող ենք տրամաբանորեն, որտեղ պատմական Հայաստան տարածքում հուշարձանների մոտավորապես միջին խտություն գոյություն ունի, միջին, եւ եթե ներկայիս Հայաստանի 30,000 քառակուսի կիլոմետրի վրա արդեն հաշվառված է, անշուշտ դեռ ընդանում է այդ աշխատանքը, բայց գոնե 24,500-ի շուրջ, 25,000 ուրեմն հուշարձան է հաշվառված, եթե միայն Արևմտյան Հայաստանը, չեմ հաշվում փոքր այդ Կիլիկիա, 7 անգամ ավելի մեծ տարածք է, ուրեմն կարող ենք այս թիվը, այսինքն 25,000-ը բազմապատկենք 7-ով, որպեսզի հասկանանք, թե որքան է եղել, ինչ է մնացել, փշրանքներ են մնացել, մեծ մասամբ փշրանքներ են։ Հայ մասնագետները կարողանում են ընդգրկվել Թուրքիայում, պարոն Կարապետյանը խոսեց պեղումների մասին, այ հնագիտական աշխատանքներում կարողանում են ընդգրկվել, ընդհանրապես Հայաստանից դուրս հայկական հուշարձանների, հնավայրերի ուսումնասիրությանը մասնակցում են, եթե այո, ապա ինչպես են ցուցադրվում, ցուցադրման խնդիրը եւս կա այդ հայտնաբերված իրերը։ Ես կարծում եմ, որ դեռևս ոչ։ Մենք նոր-նոր ենք սկսում ինչ-որ ձևով արտասահմանյան համագործակցությունը, որպեսզի մեր մասնագետները նախ գնան աշխատեն այլ, հա, երկրների հնագիտական հուշարձաններում որպես մասնագետ։ Երբեմն հրավիրվում են ուսանողներ, առանձին մասնագետներ, բայց այսպիսի ծրագիր, որպեսզի հայ հնագետը գնա Թուրքիա եւ հենց այդ ենթատեքստը, որ զբաղվի հենց հայկական հուշարձանների պեղումներով եւ ուսումնասիրությամբ, ես այդպիսի նախադեպ չգիտեմ։ Եթե հնարավորություն ունենայիք, որտեղից կսկսեիք պեղումները։ Գիտեք, դժվարանում եմ ասեմ այսպես, շատ գիտեք, կան չկնա հուշարձաններ եւ այնտեղ եւ այստեղ, ինձ թվում է, ինչու ոչ, այ շատ լավ կլիներ տարեկան մի այդպիսի համատեղ պեղումներ թուրք մասնագետների հետ այնտեղ անել եւ այդ շփումը այ թուրք գիտնականների հետ մի գուցե ինչ որ ձևով, այ պարոն Կարապետյանի ասած, այդ օտարման պահը շատ երբեմն համատեղ աշխատանքի փորձ ունեցել եք թուրք մասնագետների հետ։ Ոչ։ Առաջարկներ չէ, ճիշտ ասած, մի քիչ ձեր հարցը այդքան էլ, եթե որ իրական վիճակը պատկերացնեիք, երևի այդ հարցը չէիք տա։ Այսինքն պարզ է, որ մենք խնդիրներ ունենք իրար հետ, բայց ամեն դեպքում հաշվի առնելով նաև եւ դեպի Եվրոպա ինտեգրվելու նրանց ցանկությունը, տեսեք, Հայաստանը չունի ոչ դիվանագիտական հարաբերություններ եւ ոչ էլ դրա հետեւանք իրավունք, օրինակ պաշտոնապես ինչ-որ ուսումնասիրություններ, այն ինչ-որ կատարվում է, իբրև զբոսաշրջիկ ենք մուտք գործում եւ այդ մակարդակի վրա է ըստ էության։ Այսինքն մինչև հիմա ավելի լուրջ քայլ չի կատարվում։ Թուրքիայի պարագայում հասկանալի է, իսկ Վրաստանի օրինակ։ Վրաստանի հետ որքան ես տեղյակ եմ, իհարկե լավ կլինի այս հարցն էլ արդեն ինչ չտրվեր, այլ նրանք ովքեր որ ուղակի գործի մեջ են, բայց որքան որ տեղյակ եմ, Ուղնուս ու Գևորգ վանքի վերականգնման նպատակով նման մի համագործակցության սկիզբ կարծես թե դրվել է, բայց ես անձնապես դրան չեմ հավատում, առաջընկնելով ասացի, որովհետև նախադեպեր կային եւ ոչ մի պատուղ չի տվել։ Դեռ Շամքորեցոցի եկեղեցու պայթեցումից հետո 89 թվականին ճարտարապետ Թելման Գևորգյանն էր Թիփ Թբիլիսիում չափագրեց եւ ոգևորված վերադարձել էր եւ մի քանի ուրիշ դեպքեր, այսինքն ես հիմքեր ունեմ չհավատալու, լավատես չեմ ես իմաստով։ Բազմաթիվ հրատարակություններ վերջին շրջանում, նաև ձեր կազմակերպության կողմից մենք տեսանք, որտեղ ներկայացվում էին այն արժեքները կամ այն ինչ մնացել է դրանից։ Ընդհանրապես հայկական մշակութային ժառանգությունը պրոպագանդելու խնդրի լուծումը ինչպես եք պատկերացնում, արդյոք միայն այդ հրատարակությունները բավարար են, թե այլ գործողություններ են նաև անհրաժեշտ, հրատապ գործողություններ։ Հրատարակությունները մի մասն են, որ ուղված են թե, ասենք, մասնագիտական շրջանակներին եւ թե գոնե մեր հրատարակությունները, ես կարծում եմ, հասանելի են հասարակության լայն շրջանակներին եւ ես անձնապես շատ եմ կարեւորում հենց հասարակություն բառն եմ գործածում, իսկապես մեր հասարակության հետ աշխատանքը տարբեր, այսինքն որքան էլ անձնապես, որքան էլ զբաղված դեմ սկսած հանրակրթական դպրոցից բուհերով մինչև պաշտպանության նախարարության ծրագրերը, զորամասերում դասախոսություններ, այսինքն սա այնքան կարևոր հարց է, որ բոլոր մնացած զբաղվածությունները մի կողմ է դրվում եւ մենք միշտ մասնակցում ենք, ֆիլմեր ենք պատրաստում, ֆիլմերը հիմա հայտնի է բոլորը մեծ մասամբ, այսինքն ավելի սիրում են տեսնել, քան թե ընթերցել եւ փորձում ենք այդ ճանապարհով էլ մեր նպատակին հասնել։ Պատմական Հայաստանի գավառները ներկայացնող ֆիլմաշար ենք
արդեն պատրաստել, որի երկու մասերը պատրաստեն, դրանք ենք ցուցադրում եւ շարունակաբար անշուշտ ուրեմն այս աշխատանքն ընթացքում։ Պարոն Գասպարյան, մարդկանց միշտ հետաքրքիր է, թե ինչ է եղել, ինչպես են ապրել իրենից 200 տարի առաջ, 2000 տարի առաջ, Արենիում արշավախումբը բավական հետաքրքիր հայտնագործություններ արեց վերջին շրջանում, բայց մի տեսակ սովորական մարդը բացի այն 1-2 ցուցանմուշից, որ կա պատմության թանգարանում, ուրիշ բան չի կարողանում տեսնել։ Ինչպես մարդուն հաղորդակից դարձնել այդ ամենին, օրինակ Արենի քարայրներին, քարայրների պատմության այն ամենին, ինչ այնտեղ կա, բայց միևնույն ժամանակ չվնասել հնավայրը, հուշարձանը, եւ ինչ որտեղ ինչու՞ չէ լուծել նաեւ ֆինանսական խնդիրներ պեղումները շարունակելու համար, տեղում աշխատելու համար։ Սովորաբար տեսեք, այ պատասխանելով ձեր հարցին, այդ պահպանության եւ ռոպագանդայի մոդելները աշխարհում բազմաթիվ են եւ կան հաջողված տարբերակներ։ Նորից կրկնում եմ, ասել թե դա պետության կամ մասնագետի խնդիրն է, բավականին սխալ։ Իհարկե, նրանց դերը շատ մեծ է այդ ամբողջ գործընթաց, բայց նաև հասարակական դերը։ Այդ տեսեք, մի այսպիսի օրինակ ձեզ բերեմ, վերջերս մենք ունեցանք այսպիսի հյուրերի մի պատվիրակություն արտասանց գինեգործների, որոնք այցելել էին Հայաստան ծանոթանալու Հայաստանի գինեգործությանը, եւ հրավիրել էր Վարոց Ձորում մեր այսպես փյուրքահայ բարեկամներից մեկը, որը փորձում էր այդտեղ արտադրել գինի։ Եվ տեսեք, նայելով այդ ամբողջ համալիրը եւ այլն, այսպես բավական լուրջ մասնագետներ են, շատ հետաքրքիր մի բան ասեց մասնագետներից մեկը, ասեց, ես այսպես գտնում եմ, որ այստեղ կա պոտենցիալ արտադրել գինին, որը կխոսի տեղի մասին, ասեց, աշխարհը հոգնել է շատոներից եւ ասենք այդ ֆրանսիական, իտալական գինիներից, որ շատ լավն են, շատ մեծ պահանջարկ են, բայց կրկնել դա իմաստ չունի, իսկ այստեղ այ ամբողջ բնա լանդշաֆտը, հուշարձանները եւ այ խաղողի այգիները եւ այլն հնարավորություն են տալիս արտադրել գինի, որը կխոսի տեղի մասին, եւ ոչ թե հակառակը, գինու անունից կիմանան, թե որտեղ է նա արտադրված, կլինի շատ լուրը։ Այսինքն կա այսպիսի հետաքրքրություն, գիտեք, արտադրողի, ինչու, որովհետև ասենք Արենեի գտածները լավ բրենդ են տեղի գինի արտադրողի համար, պիտի լինի որոշակի համագործակցություն տեղական իշխանությունների, հա, պետական մարմինների, տեղի արտադրողների, այսինքն բիզնեսմենների, որոնք գումարներ կարող են ներդնել գիտնականի եւ ቱրիզմի բնական։ Շնորհակալություն, թեման իսկապես ընդգրկուն է, կարծում եմ մենք մեր հաղորդումներում դեռ կանդրադառնանք այս ամենին։ Այս առավոտ շնորհակալ եմ, որ հյուրընկալվեցիք մեզ մոտ։ Հիշեցնեմ, իմ հյուրերն էին հնագետ Բորիս Գասպարյանը եւ հուշարձանագետ Սամվել Կարապետյանը։ Որոշ ժամանակ առաջ ես եղա հին գետիկի վանքում, որ այդպիսի վանք, ավելի ճիշտ վանքից մնացած խաչքարեր ու էլի կտորներ կան, չգիտեի, բազմաթիվ փորձությունների ենթարկված այդ վանքից, ինչ էլ մնացել էր, մացառուտներն են կամաց-կամաց ծածկում, խաչքարերը մամրակալում են, նախշազարդված շատ քարեր արդեն չեն երևում ու տպավորությունս ցավոք ոչ անհիմն, այն է, որ մի քանի տարի ու դժվար թե հիշեն, որ ինչ-որ մի ժամանակ, ինչ-որ մի տեղ, ինչ-որ բան է եղել։ Ապրիլի 18-ը պատմամշակութային արժեքների պաշտպանության օրն է, գոնե մեր երկրում մեզանից շատ բան է կախված այդ հարցում։ Ցտեսություն այսօր այսքանը։